Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ, հայ ազգ, ես ձեզ բոլորիդ ողջունում եմ, ես առաջին անգամ եմ դուրս գալիս ուղիղ եթեր, և ուղիղ եթերը հենց մեր կուսակցության էջով է։ Ուրեմն, այս պահին ես, և ոչ մնակ ես, իմ երկու ընկերները, թիմակիցները, գաղափարակիցները, այս պահին մենք գտնվում ենք Շուրնուղ գյուղից 1 կիլոմետր, չենք ասել դեռ Շուրնուղ գյուղ, և ազգիծային կուսակցությունը հայտարարում է համազգային շարժում։ Ինչ է դա նշանակում, համազգային շարժում։ Ուրեմն մենք այստեղից, Շուրնուղ գյուղից շարժվելու ենք դեպի Հանրապետության հրապարակ ոտքով։ Մեր ճանապարհը լինելու է 15 օր, մենք լինելու ենք նոյեմբերի 7-ին Հանրապետության հրապարակում, և համազգային շարժումը նպատակն է, որպեսզի մենք հասնենք Հանրապետության հրապարակ, և ունենք պահանջներ, որի մասին հիմա ես մեծ սիրով կներկայացնեմ։ Դավիթ բեկ գյուղը արդեն ավարտվում է, 1 կիլոմետրից սկսվում է Շուրնուղ գյուղը, և մեզ համար շատ կարևոր է, մենք քայլելու ենք ոտքով, և դա անում ենք առաջին անգամ, և վստահ ենք, և հույս ունենք, և գիտենք, որ մեզ կմիանան մեր հայրենակիցները, ովքեր մտահոգված են ազգի և երկրի ճակատագրով։ Ուրեմն շարժման պահանջները հետևյալ են։ Մենք թույլ չենք տալիս, մենք դեմ ենք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 9-ին Մոսկվայում կայանալի քանդիպման ժամանակ ստորագրի այն փաստաթղթերը, որոնք որ մեր հայ ազգի, մեր երկրի ճակատագրի համար լինելու են շատ շատ ցավոք հետևանքներով։ Մենք պահանջում ենք, որպեսզի Նիկոլ Փաշինյանը, այսինքն գործադիրը, հրաժարական տա ամբողջովին, մենք չենք պահանջում, որ օրենսդիրը հրաժարական տա, մենք հակառակ ուզում ենք, որ օրենսդիրը շարունակի աշխատել, բայց ուրեմն գործադիրը պետք է իր լիովին կազմով հրաժարական տա։ Սա շատ կարևոր է, սա է մեր առաջին պահանջը այսօրվա մեր իշխանություններից։ Ուրեմն մեր շարժումը համազգային շարժում է, և այստեղ չի լինելու որևէ մի ագրեսիայի դրսևորում, վիրավորանքներ, հայհոյանքներ, և ես հորդորում եմ զերծ մնալ այն մարդկանց, ովքեր կարող են փորձել սադրել մեր շարժումը, և ամենակարևորը, որ այստեղ լինելու է խաղաղ շարժում։ Մենք քայլելու ենք ոտքով մոտավորապես 270-280 կիլոմետր, մեզ համար դա շատ կարևոր է։ Հիմա շարժման պահանջներից ամենակարևորը, որպեսզի Նիկոլ Փաշինյանը, գործադիրի ղեկավարը, իր ամբողջ կազմով դա հրաժարական։ Նոյեմբերի 9-ին մենք դեմ ենք, որպեսզի ստորագրվի, նորից եմ կրկնում, այդ փաստաթուղթը, և թույլ չենք տալու, որպեսզի մեր ազգի ճակատագրի երկրի հետ խաղան։ Սա ամենակարևոր ասերիկներից մեկն է, ուրեմն ես ուզում եմ ներկայացնեմ ազգիծային կուսակցության հիմնադիր փոխնախագահ Ռոման Նազարյանին։ Ռոման ջան, համեցի, Ռոմանը ողջունում է ձեզ, և ես ուզում եմ ներկայացնեմ ազգիծային կուսակցության խորհրդի ղեկավարին Մարտին Ամիրխանյանին։ Մարտին ջան, համեցի, նույնպես ողջունում ենք ձեզ։ Մենք շարժումը սկսում ենք 3-ով, ու այլևս մարդ չկա, ուրեմն ներկայացրեցի այն մարդկանց, ում հետ մենք սկսում ենք այս շատ կարևոր ճակատագրային քայլը մեր ազգի, մեր երկրի համար։ Եվ ձեզ կոչ ենք անում, հորդորում ենք միանալ մեզ շարժմանը, և ովքեր իհարկե կունենան այդպիսի ցանկություն և այդպիսի առողջական վիճակ, որպեսզի կարողանան այդքան քայլեն։ Ռոման ջան, եթե ունես ասելիք, խնդրեմ, ասա։ Ողջունում եմ հայ ազգին, կոչ եմ անում, հայ ազգը իր պատիվը բարձր պահի, չկտրվի կեղծ մանիպուլյացիաներին, քաղաքական կեղծ օրակարգերին, երկու ժամանոց միտինգներին, և գնահատող լինի իր ձայնի իրավունքը, իր ձայնի արժեքը, և իլուր աշխարհի ասի իր տեսակը ինչպիսին է, որ չի կարող գլխի կոր ման գալ որևիցե պետությունում, չի կարող թշնամին մեզ
հետ այնպես խոսա, այն հեգնանքով խոսա, որ մենք դառնանք ցախի առարկա աշխարհում։ Դա ցույց չենք տալուս, մենք քիչ անց արդեն կլինենք շուրնուխում եւ նույն ադրբեջանցիներին կասենք։ Այո, այո, սա երկար չի տևելու օրերի հարց է եւ իրանց հետ այլևս չի բանակցի այնպիսի մարդ, որ իբր թե մտածում են պարտված, հայազգը չի կարող պարտվի, հայազգը պարտվել չի իմանում եւ հայը իր ինքնությունը պահելու համար անպայման իր քայլը անելու է, ապացուցելու է աշխարհին, որ պարտվող տեսակ չի։ Այո, ազգի ձայնը մենք դարձնելու ենք լսելի, յուրաքանչյուր մեր ազգի ներկայացուցիչ, մենք ուզում ենք ասենք, որ մեր հայն է, մենք չունենք մեր երկրի ներսում եւ հայ ազգի մեջ թշնամի, մեր միակ թշնամին դա թուրքն է, դա ադրբեջանցին է։ Նորից եմ կրկնում, հայը հայը չի կարող լինի թշնամի, բացառվում է, որպեսզի հայը հային վիրավորի, ծաղրի, վատ խոսքերով խոսի, մենք ազգ ենք, անկախ քաղաքական հայացքներից։ Եվ ամենակարևորը, այո, ինչպես նշեց Ռոման Նազարյան, մենք չենք հավատում եւ դեմ ենք այդ կեղծ ընդդիմության օրակարգին, որոնք նրանք այսօր ներկայացրել են, որ ունենալու են հավաք ազատության հրապարակում։ Մենք դեմ ենք նախկիններին, մենք դեմ ենք անցյալին, մենք դեմ ենք ներկայիս այսօրվա կառավարությանը, մենք դեմ ենք այն մարդկանց, ովքեր որ կարող են մեր երկիրը տանեն կործանման։ Ուրեմն մենք հայ ազգի ներկայացուցիչներ ենք, մենք հայ ենք, մեր նպատակն է հայ ազգի ձայնը, ուրեմն պարզ եւ հզոր։ Նոյեմբերի 7-ին մենք հասնելու ենք Երևան Հանրապետության հրապարակում, նշելու ենք մեր հաղթանակը, մեր ազգի հաղթանակը, սա լինելու է մեր բոլորիս հաղթանակը։ Անկախ նորից եմ կրկնում քաղաքական հայացքներից, ձեր դրսևորումներից, եկեք ոտքի կանգնենք, միասին բարձրացնենք մեր ուրեմն ձայնը, մեր ձայնի իրավունքը։ Ինչպես ժամանակ առաջ, տարիներ առաջ Նիկոլ Փաշինյանը Գյումրիից սկսեց իր քայլերթը, հասավ Հանրապետության հրապարակ, առանց խոչընդոտների մենք նույնպես ակնկալում ենք ներկայիս կառավարությունից, ներկայիս ուժային մարմիններից, ովքեր այս ամեն ինչը տեսնելու են, հետևելու են, որպեսզի նրանք ապահովեն շարժման մասնակիցների ուրեմն անվտանգությունը, շարժման մասնակիցների տեղաշարժը, մենք խնդրում ենք եւ հորդորում ենք, որպեսզի ուժային կառույցները այդ հարցում ես աջակցեն։ Այսքանը հիմա, մենք ամեն ժամ դուրս են գալու ուղիղ եթեր եւ ներկայացնելու ենք ձեզ, թե ինչպիսին է մեր շարժումը անցնում եւ ինչ հետաքրքիր պահեր են լինելու ճանապարհին։ Բոլորիդ մաղթում ենք հաջողություն, հետևեք մեզ, տարածեք այս մեր լայֆը, ինչքան շատ տարածեք, այնքան մարդ ավելի կտեսնի եւ կմիանա մեզ։ Ուղիղ 1 կիլոմետրից մենք արդեն հասնում ենք Շուրնուխ գյուղ եւ այդտեղ մենք նորից կմտնենք լայֆ։ Ժամը 1, կես ժամը 1, նայած պահը ոնց կլինի, բայց մենք կլինենք եթերում։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, ձեզ տեսնեմ, ազգը ունի ձայն, ես վստահ եմ, որ իմ ազգը ձայն ունի եւ իր ձայնը պետք է բարձրացնի։ Հայաստան, մոռացիր այն ցավը, որ գնաց, հավատալոք սերը քեզ մնաց, թող Աստված օրհնի որդոց հայոց, Հայաստան, Հայաստան ոտքի կանգնիր, հայ ազգ ոտքի կանգնիր, հայ բարձրացրու քո ձայնը, սպասում ենք քեզ։